Քննարկելով ավանդույթները իրավունք, թերթի և կայքի շնորհիվ ընթերցողների քվեարկության արդյունքում տարվա լավագույն թանգարանային գործիչ է ճանաչվել գրականության և արվեստի թանգարանի տնօրեն Կարո Վարդանյանը։ Շնորհավորում եմ ձեզ, մաղթում նրա նոր հաջողություններ։ Շատ շնորհակալ եմ, պարտավորված եմ, իհարկե անկախ մամուլի գնահատականը շատ բան է ասում, մանավանդ որ 2020 թվականին այդ աննպաստ պայմաններում մենք փորձել ենք հնարավոր անել, իհարկե երբևէ չէինք ակնկալել գնահատական, մեզ համար ամենաբարձր գնահատականը մեր լսարանի վերաբերմունքն էր, և սա հրաշալի անակնկալ է, այնպես որ շնորհակալ եմ շատ։